Ակտիվիստ Իգրան Պետրոսյանի կոչով մի խումբ քաղաքացիներ վերածննդի հրապարակից ուղևորվել են դեպի Շուշի տանող ճանապարհը։ Անվտանգության նկատառումներից ելնելով, ոստիկանության Ստեփանակերտի քաղաքային վարչության պետն առաջարկել է ռիսկի չդիմել։ Այստեղից այն կողմ մենք չենք կարողանում ձեր անվտանգությունը ապահովենք։ Ի վիճակի չեն ձեր անվտանգությունը այստեղից այն կողմ ապահովելու։ Դրա համար խնդրում ենք ձեզ ձեր իսկ անվտանգությունից ելնելով չգնալ այն։ Քաղաքացիները պնդել և մոտ 10 հոգով շարունակել են ճանապարհը, բայց ոստիկանների ուղեկցությամբ։ Ռուս խաղապահների առաջին անցակետի հրամանատարին Տիգրան Պետրոսյանը ներկայացրել է փաստաթղթեր, որոնք հաստատում են Կաշենի հանքավայրի անվտանգությունը։ Нас очень волнует наши экологические вопросы, и поэтому я как гражданин потребовал от руководства этих рудников все документы. И тут по годам я могу вам представить, все документы есть об экологической ситуации. А азербайджанская сторона ни одного документа не поставила. Она просто говорит, что возможно. Եթե Արցախում հանքավայրերը վտանգավոր են հանրային առողջության կամ բնության համար, դրանով առաջինը հետաքրքրված են արցախցիները։ Խնդիրը պարզելու համար, սակայն, պետք է դիմել միջազգային փորձագետների։ Եթե հավատ չկա, եթե ինչ-որ կասկածներ կա, թեև ես ասում եմ, սա ուղղակի պատրվակա։ Կա միջազգային էքսպերտային ինչ-որ խմբեր, մենք կարող ենք հրավիրել նույն այդ միջազգային խումբը, գա մի հատ ստուգի, ջրերը, հողը, գրունտը ստուգի, մի հատ վերջնական ներկայացնի, մենք էլ իմանանք ինչ է կատարվում, կներկայացնենք նաև ադրբեջանական կողմին։ Սա է, մնացած բոլոր այդ իրանք մտնեն մեր տարածք, և դա անընդունելի է, դա պետականության կորուստ է։ Խաղաղապահ զորակազմի ներկայացուցչին Պետրոսյանը հիշեցրել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը, ըստ որի ռուսական կողմը պետք է ապահովի միջանցքի անվտանգությունը։ Ռուսական կողմի հրամանատարությունը այս անցակետին նշել է, որ այս պահին ադրբեջանական կողմի հետ ընդհանում են բանակցություններ, և որ արցախցիների այցը այսպես կոչված բնապահպանների մոտ կարող է սրել իրավիճակը։ Тут как и по каким-то предлогам хотят КПП поставить, а это означает это этническая чистка, больше ничего. Никаких упреков к вам лично. Ну, пожалуйста, поймите нас правильно. Переговоры в настоящий момент ведутся, еще раз говорю, все, больше я вам ответить ничего не могу. Мы веками здесь жили. Որոշ ժամանակ անց ռուս խաղապահների առաջին անցակետի հրամանատարն ակտիվիստներին տեղեկացրել է, որ կարող են իրենց ուղեկցությամբ շարունակել ճանապարհը Ստեփանակերտ Գորիս մայրուղով։ Ակտիվիստները պահանջել են ոչ թե մեկ անգամ, այլ ճանապարհի անվտանգությունը պետք է ապահովեն մշտապես։ Հիմա փաստացի նշանակում է, որ ռուսական կողմը, թե ադրբեջանական կողմը, թե ռուսական կողմը խախտում է այդ պայմանագրի կետերը։ Հիմա ինչ, փաստորեն դառնա որ հայկական կողմը խախտվել է։ Ակտիվիստները ռուս խաղապահներից պահանջել են բացել Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը, խոստացել, որ հակառակ դեպքում վաղը հանրահավաք կանեն և կքայլեն դեպի Շուշի։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր լրատվական։